1122-ից ի վեր միջնորդների առաջարկած կարգավորման բոլոր պլանները ընդունել են նախկին Լղիմի որպես քաղաքական միավորի սահմանները։ 2020-ի պատերազմում այդ սահմանները էապես փոխվել են։ Ներկայում Հայաստանի Հանրապետությունը ունի արդյոք պաշտոնական դիրքորոշում, թե որոնք են Լեռնային Ղարաբաղի սահմանները։ Եթե բանակցությունները երբևէ մեկնարկեն, Հայաստանը արդյոք բարձրացնելու է Շուշիի և հատկապես Հադրութի դեօկուպացիայի հարցը։ Եվ որպես շարունակություն ՖԻՊՄ-ից փաստերիստուկ հարթակից հարցնում են. Հայաստանը քայլեր ձեռնարկում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքային ամբողջականության հարցը բանակցային գործընթացի մաս դարձնելու համար և այս հարցի վերաբերյալ ինչ դիրքորոշում ունեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները։ Գիտեք, ամենակարևոր, բայց նաև որոշակի դժվարություններ ունեցող թեման այն է, որ մենք կարողանանք հանրության հետ խոսելիս ներկայացնել Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի բոլոր շերտերը։ Եվ այս հարցին պատասխանելու համար ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի թեմայի վրա, ի սկզբանե արձանագրելով, որ այդ թեման գուցե թե չկարողանամ միջև վերջ բացել և բացահայտել մի շարք նկատառումներով։ Տեսեք, բանակցային ողջ գործընթացի ընթացքում երբեք ոչ մի անգամ չի վիճարկվել ոչ մի իշխանության և ոչ մի բանակցողի կողմից, չի վիճարկվել Լեռնային Ղարաբաղում ապրած ադրբեջանցիների իրավունքների հարցը։ Երբեք չի վիճարկվել։ Ես սրա մասին մի քանի անգամ հրապարակային խոսել եմ և նաև նախկինում բանակցությունների մասնակցած շրջանակների ներկայացուցիչները գոնե այս մասով հաստատել են։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը երբեք ոչ մի անգամ բանակցային գործընթացում չի դիտարկվել որպես զուտ և միայն հայկական միավորում, որտև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում այն փաստի բերումով, համենայն դեպս բանակցություններում դա արձանագրված է և բանակցային սկզբունքներում դա արձանագրված է, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում ապրել են նաև ադրբեջանցիներ և նրանց իրավունքների պաշտպանությունը եղել է բանակցային թեմայի մեջ։ Հիշում եք, ես մի քանի անգամ խոսել եմ նրա մասին, որ այն բանակցային բովանդակության մեջ, որտեղ խոսվում էր Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի ճշգրտմանը համար նախատեսվող հանրաքվեի մասին, խոսքեր գնում Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության մասին։ Չնշանակում ողջ բնակչություն, նշանակում է ոչ միայն հայկական բնակչություն, այլև ադրբեջանական բնակչություն։ Եվ ես նախկինում մի քանի անգամ բանակցային բովանդակության գոյություն ունեցած բանակցային բովանդակության վերաբերյալ իմ վերապահումները արտահայտելիս նաև շեշտադրումներ եմ արել, ասել եմ հետևյալը, ենթադրենք, ինչ եմ ասում ենթադրենք, որովհետև դա փաստ չի, որ այդպես էլ կլիներ, կամ եթե լինելու դեպքում էլ երբ կլիներ, ենթադրենք այդ հանրաքվեն, ենթադրենք հայկական մեկնաբանության պիտի տեղի ունենար, իսկ հայկական մեկնաբանության տեղի չեր ունենալու երբեք, բայց ենթադրենք, եթե հայկական մեկնաբանությամբ տեղի ունենար, իսկ հայկական մեկնաբանությունը երբեք չի ժխտել, որ այդ հանրաքվեին պոտենցիալ պետք է մասնակցեն նաև Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները։ Ենթադրենք, ադրբեջանցիները Լեռնային Ղարաբաղի պիտի մասնակցեին այն չափով, ինչ չափով մեկնաբանում է հայկական կողմը։ Հիմա երբ որ ինքնորոշման իրավունքը ենթադրենք իրացվում էր հայկական կողմի մեկնաբանությունների շրջանակում, հարց, իսկ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները
այդ համատեքստում նրանք էլ իրենց հերթին կարող էին արդյոք բարձացնել իրենց ինքնորոշման սկզբունքը։ Եվ այս պարագայում ինչպիսի հարաբերություններ պիտի առաջանային, ընդ որում ես չեմ խոսում, ես այսպես ասած ազատ մեկնաբանություն չեմ անում, ես խոսում եմ բանակցային եղած բովանդակության նրբությունների մասին, որոնք հրապարակային միջև օրս ոչ մի անգամ չեն քննարկվել։ Եվ այս համատեքստում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ամբողջականության, տարածքային ամբողջականության ինչ պատկեր պիտի արձանագրվեր։ Այսինքն ես գիտեք ինչ եմ ասում, տեսեք, այսօր հնչում են մտքեր, արվում են հայտարարություններ, որոնք իրականում բանակցային 2018 թվականի դրությամբ առկա բանակցային բովանդակության հետ ոչ մի իրական կապ չունեն, կամ էլ այդ բանակցային բովանդակությունից մի նախադասություն վերցված, եւ այդ նախադասությունը դասնում ենք դրոշակ, բայց այդ փաթեթը մի նախադասությունի չի բարեբախտաբար թե դժբախտաբար տեղի ունեցած, նույնիսկ մի փաստաթղթի չի, հասկանում եք, ձևավորված։ Եվ երբ որ ես ասում եմ, որ 2016 թվականին բանակցային գործընթացում տեղի ա ունեցել աղետ, հենց այս համատեքստը նկատի ունեմ, որը մի շերտանի չի, ասում եմ, բանակցային գործընթացը մի հարցի մեջ նշվում ա, չէ, մի նախադասություն ա ձևակերպված, որը այսպես ա ձևակերպվել։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը երբեք չի դիտարկվել այդ բանակցային բովանդակությունը որպես զուտ հայկական միավորում, այն ընկալվել է եւ դիտարկվել է եւ արձանագրվել է որպես հայկական եւ ադրբեջանական միավորում, առնվազն բնակչության մասով նկատի ունեմ։ Եվ երբ որ դիտարկում ենք հարցը, պետք է դիտարկենք այս տեսակետից, եւ էլի եմ ասում, Եվ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական բնակչություն, որը պիտի բնակվելու, բնակիչ նշանակում է այնտեղ բնակելու իրավունք ունեցող, որտեղ պետք է բնակվեր, որտեղ։ Լավ, ըստ բանակցային, ինձնից առաջ բանակցողները թող ասեմ, որտեղ պետք է բնակվեր։ Իսկ որ հայկական կողմը բանակցություններում ընդունել է այս իրողությունը, ես դա կարող եմ ապացուցել անհրաժեշտության դեպքում, ոչ թե մեկնաբանել, այլ ուղղակի տեքստային առումով ապացուցել։ Եթե դուք հարցնեք, թե այդ ինչ աղետա տեղի ունեցել 2016 թվականին բանակցությունների մեջ, ես կպատասխանեմ հետևյալը, որ տեղի ունեցել շատ կարևոր մի բան։ 2016 թվականին ներկայացվել է առաջարկությունների 3 փաթեթ, որտեղ 2011 թվականից ի վեր առաջին անգամ չի ներառվել նախադասություն այն մասին, որ Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ։ 2016-ին 3 այդպիսի համանախագահների բնականաբար ում կողմից։ Սա առաջինն է, բայց աղետը սա չի։ Այդ փաթեթներում նշվել է, որը իմիջայլոց մեր կողմից, հայկական կողմից բնականորեն շատ լայնորեն քարոզվում է եւ գովազդվում է, նորմալ է, որ ասում են Լեռնային Ղարաբաղը ունի օրենսդիր մարմին այդ բանակցային փաթեթում, երբ որ ասում են, որ Լեռնային Ղարաբաղը ունի դատական իշխանություն եւ այլն եւ այլն եւ այլն, բայց ոչ մեկ չի ասում, որ Լեռնային Ղարաբաղի
այդ ժամանակավոր իրավիճակը եւ կարգավիճակը ճշգրտելու հարցը ըստ այդ բանակցային բովանդակության տեղափոխվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ ասվել է որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը խորհրդակցելով Ադրբեջանի հետ խորհրդակցելով Հայաստանի հետ խորհրդակցելով ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահների հետ խորհրդակցելով ՀԱԿ նախագահողների հետ որոշում է կայացնում IS իմ նշած համակարգերի իրավական եւ պրակտիկ գիրառման նրբությունների վերաբերյալ Այստեղ ի՞նչ պրոբլեմ կա։ Պրոբլեմը հետևյալն է, որ երբ որ դա իմ հիչայլոց ասեմ ձեզ, դա բանակցային ոչ գործընթացում հայկական կողմի դիրքորոշում է եղել, որ ամեն ինչ անել, որպեսզի հարցի լուծումը վերջնական լինի ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության տիրույթում։ 2016-ում ըստ էության հարցի լուծման պարամետրերը տեղափոխվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Եվ եթե դուք ուշադրություն դարձրած լինեք 2017 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի տված հարցազրույցին ՀՄԿ հանրային հեռուստատեսությամբ, ինքը այնտեղ ասում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որոշելու է միջազգային հանրությունը։ Ինքը հենց այս նկատի ունի։ Բայց հիմա եկավ բանը հասավ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Կանխատեսելի է արդյոք, թե ինչ որոշում է կայացնելու այս հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը։ Որովհետև մինչև վերջնական ինչ հարց է այստեղ լուծվելու։ Այստեղ լուծվելու է մի հարց, որ Լեռնային Ղարաբաղի մինչև վերջնական կարգավիճակը լինելը ի վերջո թեկուզ միջանկյալ կարգավիճակով Ղարաբաղը ի վերջո որ երկրի մասակազմը երբ որ սա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում է սա դառնում է շատ կանխատեսելի մի լուծում ինչու որովհետև 1993 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է բանաձև հենց այդ նույն մարմինը, որը ինչպես գիտենք միջազգային իրավակարգի բարձրագույն մարմինն է, ընդունել է բանաձև, որտեղ ասվում է 93 թվականին ուշադրություն դարձրեք, երբ որ Ադրբեջանի Հայաստանի անկախությունը ճանաչել է ամբողջ միջազգային հանրությունը եւ Ադրբեջանը եւ Հայաստանը ՄԱԿ-ի անդամ են, ընդունել է բանաձև, որտեղ ասել է հետեւյալը. Ա Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան։ Ասելա հետևյալը, որ ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Այս աղետն է տեղի ունեցել 2016 թվականին բանակցային գործընթացում։ Եվ այս է պատճառը, որ ես ասում եմ, որ 2018 թվականի դրության բարգա բանակցային բովանդակությամբ, հա, բայց ինչով ասա կարևոր, կարևոր է նրանով, որ եթե Լեռնային Ղարաբաղի այդ կարգավիճակը արձանագրվում է, նշանակում է նրա վերջնական կարգավիճակի ճշգրտումը պետք է տեղի ունենա Ադրբեջանի սահմանադրության համաձայն։ Պարզապես, եթե թույլ կտաք, երկու հարց տամ ձեր ասացի վրա։ ԽԱԹ 93 թվականի ՄԱԿ-ի ընդունած որոշմանը անդրադառնալով, Լեռնային Ղարաբաղը անկախ Ադրբեջանի կազմում երբեք չի եղել, այսինքն ճանաչում էր Ադրբեջանի սահմանները Լեռնային Ղարաբաղը ներառյալ։ Այո։ Եվ գիտեք, շատ վատ է, որ հիմա մի կողմից վատ է, մյուս կողմից վատ չի։ Որտեւ այդ փաստաթղթերը հրապարակված են, հասկանում եք, դուք հիմա այսօր հիմա այս պահին մեզ հետևող
հերուստա դիտողները կարող են ուղղակի մտնել ինտերնետ եւ բացել եւ գտնել այդ տեքստերը։ Դրանք ազատ տեքստեր են։ Եվ հասկանում եք, այս ամեն ինչը, տեսեք, հենց սրա համար եմ ես ասում, որ մենք մի խնդիր ունենք։ Մի խնդիր ունենք, եւ ես հիմա ուզում եմ հաղթահարել այդ խնդիրը։ Եվ ես պիտի հաղթահարեմ այդ խնդիրը։ Ես չեմ ուզում, որ հիմա էկրանների առաջ խոսեմ մի բան, բանակցային սեղանների շուրջ մի բան, հետո գամ պատմեմ ժողովրդին էլի ուրիշ բան։ Բայց այս իրողությունները մենք առանց հաշվի առնելու, այո, գիտեք ինչ, մեր մեծագույն պրոբլեմը գիտեք որն է։ Որ մենք, այո, երկար ժամանակ մենք մեր դիրքորոշումները հայտարարել ենք։ Մենք մեր դիրքորոշումները հայտարարել ենք եւ դարձրել ենք պրոպագանդայի առարկա։ Իմիջայլուց ասենք, այն ինչ որ ասում են, ոչ մի բան գաղտնիք չի, հրապարակային է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը։ Այո, ՄԱԿ-ի 1993 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է բանաձև, որտեղ ասում է, որ Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան, որտեղ ասում է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Եվ հիմա 2016 թվականին դիվանագիտական ամենամեծ հաջողություններից մեկը համարվում էր, որ ԵԱԿ-ը Մինսկի խումբը ձևավորվեց եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը մնացած միջազգային կառույցները ըստ էության մեկուսացվեցին հարցից։ Եվ մեկ էլ բանակցային գործընթացում 2016 թվականին մեկ էլ հարցը նորից կտրտվում է, բաժանվում է մասերի եւ վերադարձվում է աստեյության կարգավիճակի հարցը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի տիրույթ։ Պարոն Վարչապետ, 2016-ից մինչեւ հեղափոխությունը 2 տարի կար։ Այդ 2 տարվա ընթացքում այս գործընթացը ինչ զարգացումներ է ունեցել եւ երբ դուք ստանձնացիք իշխանությունը, ինչ փուլում է այս գործընթացը։ Հենց այդ փուլում էր։ Հենց այդ փուլում էր։ Այն փուլում էր, երբ որ Սերժ Սարգսյանը 2017 թվականին ասաց, որ բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, ավելի ճիշտ բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև Ադրբեջանի ակնկալիքներ այդ բանակցային գործընթացից անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Ես ինչու եմ, տեսեք, թվում է, թե որ հարցից որ հարց եկանք։ Որտեւ կարող ենք մի սենց նախադասություն կտրել բանակցային բովանդակությունից եւ ասել սենց բան անել, ճոճել այդ։ Այստեն չի։ Հիմա որ դուք ստանցնեցիք 2018-ին իշխանությունը, ձեր առջև դրվեց այդ փաստաթուղթը, որ հարցը գնում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Իմ առջև ոչ թե դրվեց այդ փաստաթուղթը, այդ փաստաթղթերը սեղանին էին։ Ոչ թե ես եկա այդ դրեցին, այդ փաստաթղթերը արդեն սեղանին էին։ Այս պահին կասեցված է այդ գործընթացը։ Այս պահին ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության շրջանակում արդեն մի քանի հանդիպումներ տեղի են ունեցել եւ գործընթացը պիտի շարունակվի։ Փաստաթուղթը։ Այդ փաստաթուղթը դեռ սեղանին է։ Գիտեք ինչ, ըստ էության հիմա պատերազմից հետո մենք պետք է դեռ մոտենանք, վերադառնանք, հասկանանք, փորձենք օրակարգ ձևավորել եւ համանախագահները վերջին անգամ օրակարգ են առաջարկել, որ մեզ համար ընդունելի է։ Բայց ես էլի ուզում եմ ասեմ, երբ որ ես ասում եմ, պատերազմը կա, միշտ էլ կարելի է, ցանկացած պատերազմ էլ կարելի է կանխել, բայց գին ունի դա։ Իմիջայլոց ես ձեզ ուզում եմ մի բան ասել։ Ես ուզում եմ, տեսեք, այս պատմության մեջ ինձ ուղված շատ մեղադրանքներ կան, չէ՞։ Ես ուզում եմ հիմա ասել, որն է ինձ ուղ, որը կարող է լինել ինձ ուղված ամենալեգիտիմ մեղադրանքը։ Ինձ մեղադրում են նրա մեջ, որ ես հանձնել եմ հողեր։ Իրականում սա անհիմն մեղադրանք է, բայց կա լեգիտիմ մեղադրանք։ Ինչ կարող են մեղադրել հողերը չհանձնելու մեջ, եւ դա կլինի լեգիտիմ մեղադրանք։
Եթե որևէ մեկը ինձ ասի, որ դու պետք է հասկանայիր, որ տարբերակ չկա, պետք է ուղղակի հանձնել այդ հողերը, այդ տարածքները, որպեսզի պատերազմ չլինի, դա կլինի լեգիտիմ մեղադրանք։ Իսկ այն մեղադրանքը, որ ես հանձնել եմ հողը, դա բացարձակ ընդհակառակը։ Հենց չեմ հանձնել, այդ է լեգիտիմ մեղադրանքը։ Բայց չեմ հանձնել ինչի համար, որովհետև իսկ ինչ ենք ստանում դրա դիմաց։ Ըստ էության ոչ մի բան։